Ձեր ցավն ի՞նչ է, որ չեք գտնում, բժիշկներին եք վստահում։ Բժիշկն իր կոդերը հուշում, գիտությամբ է միայն բուժում։ Բժիշկներին սիրով լսում, ցավն եք ցավի վրա դնում, քիմիական այս հզոր դարում քիմիան է դեղ դարման դառնում։ Դեղատներն են շատացել, մրցման մեջ են հաճախ մտել, ամեն քայլի դեղատուն է, մարդուն սիրով ներս է կանչում։ Բնությունն է դեղ շաղ տվել, մարդկանց աչքի առաջ փռել, մարդը տեսնի ու ճանաչի, բնականով միայն սնվի։ Դարն առաջընթաց է ապրել, քիմիականն է հզոր դարձել, բնությանն է ոչնչացնում, մարդկանց էլ իր ցանցն է գցում։ Մարդն էլ թեթևն է ընդունել, դժվարությունից խուսափել, թեթև հաբը կուլ է տալիս, ցավին է բութ մատ ցույց տալիս։ Ցավն այդքանը լավ հասկանում, ձեզ թվում է ինքը բուժվեց, սակայն ցուցամատն է տնկում, ցավի տեղն է հաճախ նշում։ Մարդն իր ցավը ներսից փնտրի, բժշկին էլ սիրով լսի, գիտությունով ինքն էլ զինվի, ցաված տեղը շուտ կգտնի։ Ցավն է մարդուն արթուն պահում, արթուն մարդն է շուտ հասկանում, ցավերն ինչ են իրեն հուշում, մարդու միտքն են հզորացնում, հզոր մտքեր գլխով թռչում, վազող տողի են նմանվում, ցավող մտքին եթե պահեք, ցավն ավելի կխորացնեք։ Ցավին սիրեք, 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 իր հետ մի լավ մտերմացեք, ինքն իր մասին ձեզ կպատմի, ցավն էլ իսկույն կվերացնի։ Ձախորդ օրերի նման էլ ցավն էլ կու գա, էլի կերթա, եթե ցավին բաց չթողնենք, նոր-նոր ցավեր մենք կստանանք։ Ցավի հետ պետք չէ կռիվ տալ, քիմիաներով վախացնել, ցավը միշտ էլ կպայքարի, իր հաղթանակները կտոնի։ Ցավին սիրեք, սիրով հաղթեք, եթե արդեն տեղ եք տվել, սիրո սերմերն եք անտեսել, ցավին դժվար եք հաղթելու։ Զուր մի փորձեք դեղով խեղդել, մի տեղից գլուխը կհանի ու ձեզ վրա կծիծաղի։ Հաղթողն ինքը միշտ կլինի։ Բժիշկն իրեն գործը գիտի, դեղը գրի, հանգիստ քնի, դեղագործն էլ շատ լավ գիտի, թե գրպանները ոնց լցնի։ Մարդն էլ եթե աչքը բացի, սրտից մի քիչ խորհուրդ հարցնի, ցաված տեղը սիրով լցնի, ցավերն իսկույն կվերացնի։